Ադրբեջանը Միացյալ Նահանգների ռազմավարական գործընկերն է։ Այս մասին CBC-ի հեռուստալիքին տված բացառիկ հարցազրույցում ասել է Ռուսաստանի, Ուկրաինայի և Եվրասիայի հարցերով Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարի փոխտեղակալ Լաուրա Կուպերը։ Նա բարձր է գնահատել Ադրբեջանի և Միացյալ Նահանգների միջև ռազմական համագործակցությունը։ So first, I want to emphasize that Azerbaijan is a strategic partner of the United States. And current international defense strategy is also important with the Azerbaijan-Pacific region. Մենք Ադրբեջանին տեսնում ենք որպես հուսալի գործընկեր, միջազգային անվտանգության սպառնալիքների դեմ պայքարում, որի հետ մենք բախվում ենք Աֆղանստանում. A critical partner for international security challenges like what we face in Afghanistan. Միացյալ Նահանգները բարձր են գնահատում Ադրբեջանի դերը ահաբեկչության ակազդելու համատեղ գործողություններում։ Լաուրա Կուպերի խոսքով ՆԱՏՕ-ն նույնպես Ադրբեջանին դիտարկում է որպես առանցքային գործընկեր։ Ադրբեջանցի խաղապահները հյուսիսատլանտյան դաշինքի զորքերի հետ համատեղ ապահովում են Կաբուլի միջազգային օդանավակայանի անվտանգությունը։ Secretary Mattis, when he had the opportunity to see James Mattis, նախորդ տարի Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի հետ հանդիպման ժամանակ ընդգծեց, որ առանց Ադրբեջանի աջակցության Աֆղանստանում առաքելության իրականացումն անհնար կլիներ։ Վճռական աջակցություն առաքելության շրջանակներում Աֆղանստանում գտնվում են 120 ադրբեջանցի զինծառայողներ։ Ադրբեջանը հանդիսանում է ռազմավարական նշանակություն ունեցող տարածքի to ensure that they have what they need to conduct their peacekeeping operations there. Նշենք, որ Լաուրա Կուպերը Բաքու այցելել էր 2018 թվականի վերջերին։ Հանրապետության ղեկավարության հետ անցկացրած հանդիպումների ժամանակ քննարկվել էին երկկողմ կապերի ամրապնդման հետ կապված հարցեր։